Չաղը ո՞նց է վնասազերծելու։ Հա՞։ Ո՞նց է վազելու բանի հանցագործի հետևից։ Ոնց է, թող մեկը բացատրի, ես ուղղակի չեմ ուզում, էլի բան անեմ, մեկ ասենք, տենց հիմա բոլոր փաստաթղթերով կա, որ իրանք բանի ֆիզիկական պատրաստության բաները անցել են, հա, եկեք հիմա բոլորով վեր կենանք գնանք։ Գնանք զինված ուժեր, գնանք ոստիկանություն, գնանք քրեակատարողական ծառայություն, էլ որտեղ կա, գնանք։ Գնանք տենանք քանի տոկոսի մասին թղթի գրածն է համապատասխանում իրականությանը։ Եվ խնդիրը էդ է։ Եվ բանը բոյով ելնել դեռ չի նշանակում, որ բան ելնել, այդքան ճարպկություն ունենալ, որ բան անել։ Այդ ամեն ինչը իրականացնել, էլ չեմ ասում, որ մարդը բնական էդ իրա բոյն է։ Հիմա էդ է։ Նկատի ունեմ, երբ որ մենք իրան ասում ենք հասակը չի համապատասխանում, այդտեղ body shaming-ի էլեմենտ կա, բայց երբ որ ասում ենք, գիտեք ինչ, զինվորական ծառայության մեջ եք, պետքա քաշի ստանդարտի մեջ լինեք եւ ֆիզիկական պատրաստության ստանդարտի մեջ լինեք, այդտեղ body shaming-ի ոչ մի բան չկա, ոչ մի էլեմենտ չկա։ Մեր պահանջն է, հիմա ուզում եք, շատ լավ, չեք ուզում, ոչ մեկ չի ասում, ուրեմն գնացեք ուրիշ կյանքով ապրեք, որը ձեզ ավելի հարմար է։ Սրա մասին է խոսքը։